Այս նախագիծը, որ ներկայացվեց և տապալվեց մեծ ամասնության կողմից, նպատակը մեկն էր փորձել գործընթացները սահմանազատման սահմանագծման բերել մեր շահերի պաշտպանության դաշտ և դա իրականացնել թե մեր օրենսդրությանը համապատասխան, թե միջազգային փորձին և պրակտիկային համապատասխան։ Միջազգային պրակտիկան և փորձը տալիս էին մեզ լրջագույն հնարավորություն այսօր գործընթացները տանել իշա Հայաստանի Հանրապետության։ Երբ որ այստեղ խոսվում է, որ մենք սահմանազատում, սահմանագծում չենք անում, այլ պարզապես վերաարտադրում ենք կամ վերականգնում ենք եղած սահմանները, բա մի պարզ հարց է առաջանում, եթե այդ սահմանները կան, այդ ինչ եք վերաարտադրում, վերականգնում հենց այդ հատվածում, բա ամբողջական վերականգնեք, որ ամբողջական էլ հարցը լուծվի, ուրեմն դուք էլ գիտեք, որ դա այդպես չի։ Այդ հատվածական սահմանազատում կոչվածը միջազգային պրակտիկայում գոյություն չունի։ Դա Ադրբեջանի հորինածն է և ձեզ պարտադրածը։ Դուք դա չեք էլ թաքցնում, դուք ասում եք, եթե մենք սա չանենք, նոր սպառնալիքներ կառաջանա Հայաստանի նկատմամբ, այսինքն ունենք ագրեսոր հարևան երկիր, թշնամաբար մեր նկատմամբ տրամադրված, որը բնականաբար իր ուզածին հասնելու է կամ մեր կամքով, կամ ուժի սպառնալիքով և պատերազմով։ Եվ ձեր ղեկավարը ոչ ավել ոչ պակաս է Սահամբյանից հայտարարում է, որ այս ամենը անելուց հետո լավ լինել, ես չեմ երաշխավորում, որ լավ կլինի, չեմ երաշխավորում, բայց որ չանենք, հաստատ վատ կլինի, դա երաշխավորում է։ Այսինքն մենք ունենք մի իշխանություն, որ լավ լինելը չի երաշխավորում, բայց վատ լինելը հաստատ երաշխավորում է։ Օր առաջ այսպիսի իշխանություններից այս ժողովուրդը պետք է ազատվի, որտեվ ավելի ու ավելի վատ է լինելու, որտեվ դա է